Հաջորդ հարցը, որ իմ կարծիքով այս փուլում ունի որոշակի պարզապանման կարիք, դա կառավարության վարած կադրային քաղաքականությունն է։ Ըստ էության, մենք պետք է արձանագրենք հետևյալը, որ նոր կառավարությունում գործում են երեք խումբ մարդիկ։ Առաջինը նոր մարդիկ են, երկրորդ խումբը հին մարդիկ են պայմանականորեն ասած, եւ երրորդ խումբը այն մարդիկ են, ովքեր լինելով հին ժամանակներում աշխատած մարդիկ նոր ժամանակներում փոխել են իրենց կարգավիճակը։ Մենք պետք է արձանագրենք, որ այս իրավիճակում, ահա այսպիսի նոր իրավիճակում անխուսափելի է ադապտացիայի շրջանը։ Ընդ որում սա վերաբերվում է բոլորին։ Այս իրավիճակը նոր է եւ հին կադրերի համար, այս իրավիճակը նոր է եւ նոր կադրերի համար, այս իրավիճակը նոր է նաեւ այն կադրերի համար, ովքեր փոփոխության շրջանում նաեւ որոշակի կարգավիճակային փոփոխություններ են տեղի ունեցել։ Եվ կառավարության իմ վարած քաղաքականության ամենակարևոր խնդիրը, որ լուծել եմ ես կադրային քաղաքականության իմաստով, եղել է առաջին փուլի նպատակը հեղափոխության հաղթանակը, անցնցում հաղթանակը ֆիքսելը, արձանագրել։ Եվ հիմա մենք պետք է հասկանանք, որ տեղի է ունենում ադապտացիայի շրջան, եւ սա վերաբերվում է բոլորին։ Եվ այս ադապտացիայի շրջանում լինելու են բոլոր երեք խմբերում լինելու են մարդիկ, ովքեր բարիզ լավ իմաստով հարմարվելու են իրավիճակին, լինելու են մարդիկ, ովքեր չեն հարմարվելու իրավիճակին։ Ես էլ եմ ասում, խոսքը բոլոր երեք խումբ մարդկանց մասին է։ Եվ սա անխուսափելի է, որովհետև այնինչ տեղի է ունեցել Հայաստանում, դա շարքային փոփոխություն չէ, ուղղակի կառավարության փոփոխություն չէ, դա գործելավոճի փոփոխություն է, դա աշխատավոճի փոփոխություն է, դա նպատակների փոփոխություն է, դա մեր ազգային եւ պետական ամբիցիաների փոփոխություն է, եւ այս իրավիճակը ընդ որում չի կանխատեսվել կամ կանխատեսվել է ընդամենը շատ փոքր խումբ մարդկանց կողմից։ Մնացածների համար սա անկանխատեսելի իրավիճակ է, եւ մենք ունենք նաեւ թե օրենսդրական, թե քաղաքական այնպիսի իրավիճակ, որի մասին ես խոսել եմ նաեւ կառավարության ծրագիրը ներկայացնելիս, եթե չեմ սխալվում, նաեւ վարչապետի Թեկնածու որպես ելույթ ունենալիս։ Մենք նաև ուղիներ պետք է փնտրենք մեր ազգային լավագույն ներուժը Հայաստանի կառավարման համակարգում ընդգրկելու համար, եւ մենք նաև պետք է շատ ինտենսիվ աշխատենք սրա համար գոյություն ունեցող օրենսդրական եւ սահմանադրական խոչընդոտները վերացնելու համար։ Եվ մենք հաջորդ կարևորագույն նախագիծը, որը մենք սկսել ենք իրագործել եւ որը շատ աշխատատար նախագիծ է եւ ցավոք դա շատ արագ հնարավոր չի լինի իրագործել, ես կուզենայի, որ դա շատ արագ հնարավոր լինել իրագործել, բայց իր մասշտաբների վերումով չի կարելի, հնարավոր չի դա իրագործել, դա կադրային, այսպես ասած, նոր բանկի, նոր ասում են, կադրային բանկի ձևավորումն է, որը կներառի, հնարավորություն կբացի եւ Հայաստանի եւ Սփյուռքի լավագույն կադրերի համար։ Եվ մենք այս ընթացքում զուգահեռ ոչ միայն այդ կադրային ռեզերվը, այդ կադրային բանկը ձևավորելու վրա կաշխատենք, այլև կաշխատենք այդ կադրային բանկի հետագա ինտեգրման, ներառման համար ճանապարհին առկա խոչընդոտները վերացնելու ուղղությամբ։